Arktis. Hunar hevesler. Նա ժառանգել էր մեր ֆիդայիների վեպ ու պատում դարձած հատկանիշները և օրինակներ էր տալիս իր փորձով ու գործով։ Հետո պիտի պարզվեր, որ զոհված ընկերոջ, Բերդաձորի Սյոպին նվիրված մահախոսականի այս տողերը պիտի բնութագրեին նաև իր ու իր տեսակի այն բյուշ նահատակներին, որոնք իրենց հեգ ու սերին անասելի փորձառություններով ու զրկանքներով կրեցին այն ոգեղեն ու լսեմը, որը հայրենիք է կոչվում ու Հայաստան։ Այդպես էլ մի վերջին զրույցի չնստեցինք, ընկեր, ժամանակ չկար, ժամանակ չգտար։ Երկար էր քո նախընտրած ուղին ու 26 գարուններիդ մեջ պիտի տեղավորեիր ամենակարևորը։ Եվ միայն հետո քո ամփոփ կյանքի ողջ մանրամասները պիտի ներկայանան նոր լույսի տակ այն ջանքով, ինչպես քո բնույթին հատուկ հերոսական մակարոնները ճանում է իր թացնել, մեկնելով թե զբաղված ես պարզ սովորական գործերով։ Վարդան Բախշյան, նախանձախնդիր հայ այր, նախ մտավորական, խոստումնալից ապագայով, պատմագետ, նաև բանասեր ու մանկավարժ, ոսմանագետ, արևելյան լեզուների, հատկապես պարսկերենի ու արաբերենի մասնագետ, համալսարանական ասպիրանտ։ Դոկտորական ավարտաճառը պատրաստ էր, բայց մեկնեց Արցախ։ Զինվոր, ազատաբեր զինվոր, սևքարեցի սակոյի, արցախցի մենակի զինակի ծաղբերը, առյու ծավակի նորորյա պատկերը, դրոյի ու Ռուբենի սոսկական հետևորդը, հավատապաշտը, հայրենապաշտը, զանգեզուրցի շանթասիրտ ֆիդային, որ հայրենիքը կրում էր իր կրծքի տակ որպես տնքացող մկան, որպես արնացոր մի վերք, որ ինքն է բուժելու հանդուգն ու քաչ մի լեռնական, որ գնդակին ու բեկորին կանխավ տվել էր իր համաձայնությունը, համառ անհաղորդ զինվոր, որ հայրենիքը ներառել էր իր հոգու մեջ, իբրև բյուրեղյա մակրամաքուր սրբություն, ու զարկված ընկերներին, անմեռ դրոշին տված իր երդմանը հավատարիմ, խառնացին վարակի դեմն առնելու իր ավարայրում նահատակվեց, հասանաբադի բարձունքը դարձնելով իր վիտոշը, որ Հարության կոչնակի հետ վերադարձի իր ոգեղեն լույսն ու ջերմը սփռի նվաղ կարծր սրտերին, թարթարի լույս շիթերը ցպնելու կույր աչքերի, որ տեսնեն գերյալ մասին ու մրմնջան, դեռ անելիք կա։ Ալեկոցվել էր հայ ժողովուրդը, պատմագետի մտավորականի նրա բացառիկ ընդունակությունները արենքնող էին, և ցավ ու դարդի մեջ տապակվող ժողովրդին իր զավակի միտքն ու կամքն էր պետք։ 88 թվականից սկիզբ դրեց ուսանողական շարժմանը, դաշինք ուսանողական թերթի խմբագիրն էր։ 1990 թվականին հայ մարմնակրթական ընդհանուր միությունը, որ տասնամյակներ շարունակ հայ երիտասարդությանը դասյարակող սկաուտական կազմակերպությունը, վերադարձավ Հայաստան։ Վարդանը դարձավ կառույցի հայաստանյան մասնաճյուղի հիմնադիրներից և ընտրվեց առաջին վարչության նախագահ։ Գիտական գրադարաններից, պատմագրքերից ու քարտեզներից նա առժամանակ հեռացավ ու ամբողջությամբ տրվեց պատանի սկաուտների հոգևոր ու ֆիզիկական դասյարակության։ Բանակումների առօրյա ընթացքին նվիրվել էր իր ամբողջ էությամբ, անմնացորդ։ Հայ պատանին ավակ եղբորն էր թեքվել ու ընդօրինակում կերտում էր հայ արիների, գայլուկների իր կերպը։ Գիտեր, որ կարևոր գործով է զբաղված, սակայն սիրտն անհանգիստ էր, հոգին տագնապի մեջ։ Թաթուլը, Արթուրը, Մայորը, Անդոն Արցախում էին, իսկ ինքը հրազդանի մոտակա լեռան բարձունքին բանակողներին Լիսաբոնի և Խանասորի արշավանքների մասին դասախոսեց բաճկոնի տակից հրացանուսին։ 1990 թվականին մեկնեց Բերդաձոր ու սիրտը տեղն առավ։
Կարճ ժամանակում դարձավ Արնոյի, Անուշավանի, Վաղոյի սիրելին ու մարտընկերը։ Գիտեր, համոզվել էր, որ հարցերի հարցը ի վերջո զենքով էր լուծվելու, ու ինքնաձիգի սառը մետաղը նրան էլ ավելի էր ջերմացնում ու քաջապնդում։ Բերդազորի Անդոն, Արնոն նրան փորձում էին ետ պահել վտանգավոր գործողություններից։ Գիտեին, ինչ գանձի հետ գործում էին, սակայն չգիտեին, որ նախախնամությունը երեքին էլ նահատակության պարգին էր արժանացրել։ 91 թվականին Աթենքում Հոմենենտմենի 5-րդ պատգամավորական ժողովին Վարդանը ընտրվեց կենտրոնական վարչության անդամ, լինելով կազմի առաջին հայաստանցի ներկայացուցիչ։ Մտահոգված էր վարչության անդամ ընտրվելու առիթով, գիտեր, որ իրեն վստահված պարտականությունները ամբողջությամբ կատարելու համար ժամանակ չպիտի ունենար զբաղվելու Արցախով։ Ընկերոջն ուղղվածնամակում գրում է. Այսօրվա պարապ ու անհանգիստ վիճակովս զարհուրանքի մեջ եմ, կարող ես երևակայել, գետաշենում կռիվ է, ուզում եմ գնալ, բայց դրանից զրկված եմ և կարծես հաշմանդամ լինեմ, մարդ պիտի զբաղվի նրանով, ինչով ինքը ապրում է։ Գտավ այդ ապրելու միջոցը ու հասավ Խաչիկի պաշտպանական դիրքերը, պիտի իր զարկը միացներ տողի տղերքին, մի զարկ էլ համալրվեց Արցախ աշխարհում, Վարդան Պախշյան ծանրակշիռ հաստատական բարգով։ Երևի գործ կար Երևանում, երևի պատերազմից հետո սերուն դասյարակելու համար նրանման բազմաբեղուն մասնագետու մտավորական էր պահանջվելու, բայց արյուն էր ծորում Արցախում, նախ պետք էր հողը փրկել, նախ պետք էր որախնդիր ցավին զինվորագրվել։ Տեղյակ էր պիտի վերադառնար մասնակցելու դաշնակցության առաջին շրջանային ժողովին։ Սպասում էի այդա մայրիկը, քույրը, իր սրտի ու հոգու զինակիցը, ընկերները, սաները։ Սակայն նա պատմական աշխարհագրություն, իր փաստական ու կենդանի ավարտաճառը պիտի կարդար Ղուշուլարի ու Հասանաբադի ձորակում, ուխտին անդավաճան դրշնագրով. Ես մեկնում եմ կռվի մեռնելու կամ հաղթելու, բայց հաղթելու։ 1991 թվականի դեկտեմբերի 16-ին Հասանաբադի մարտերում ռուսական օմոնի ու թուրքերի դեմ անհավասար մարտում նահատակվեց Վարդան Պախշյանը։ Նրա բախտակիցը դարձան ընկերներ Վաչեն, Գագիկը։ Նա ընկավ փաստելու, որ հայրենապրկության նվիրումը որևէ սահման չունի, որ ամենաթանկագինը փրկելիս մահն է կենսակերպն ու անմեռ է ազգի նվիրյալների ոգին։ Ճակատագրի դեմ քո գորն վզումը իր արդյունքը տվեց, երազների Շուշին ազատագրվել է, քո ցանած սերմերը, արի գայլուկ սաներդ նոր բողբոջ ուշիլ են տալիս, բարձրացար ու անսկիզբ անվերջ նվիրածության անհաս բարձրից քո հրովարտակ պատգամն ուղեցիր
նրանց, ովքեր գալու են քո ետևից, այսուհետ միշտ բարձրում լինել։ Չկայացած մեր զրույցի կայացած սկիզբն այս է, ընկեր, սին են մխիթարանքի պաչուճանքները, վարքդ կատար, փառքդ անմար։